աշխատանքները բնական են աղետից հետո հաջորդ օր արդեն իսկ սկսված էր, բնական է մեզանից յուրաքանչյուրը ուզում է, որ ժամ, օր առաջ միանգամից այդ ամբողջը մաքրված տեսնի, իրենց խնդիրները մաքրված, լուծված տեսնեն, բայց մենք հասկանում ենք, որ ինքը արդեն իր տեղանքը այնպիսին էր, որ հնարավոր չէ մեծ ծավալով աշխատանքներ կազմակերպել, հանձնաժողովներ աշխատել են, ներկայացել են կառավարություն, վարչապետի հանձնարարականում շատ արագ ներկայացրեցինք, ներկապահին հատկացված են գումարներ ընդամենը բնակիչներին, ուրեմն փոխհատուցելու, և այն գումարը, որը անհրաժեշտ է այս պահին, ուրեմն իրավիճակը բերել այդ գետակ իր հիմնական հունի մեջ, ինչ վերաբերվում է արդեն հեղեղատարի կառուցման հետագա խնդիրներին, իհարկե դա դեռևս լուծման խնդիր ունի։ Ամբողջ գիշեր մինչև լույս, մինչև ամսի 25-ի առավոտ եղել է մարդիկ քաղաքում, բավական մեծ աշխատանք կատարել ենք, այդ աշխատանքի արդյունքում մենք չունեցանք ոչ դպրոցի փլուզում, ոչ ասենք մանկապարտեզի փլուզում, իհարկե ամբողջ գիշեր այդ աշխատանքները տարվեց, ինչ վերաբերում է բնակիչներին, այնտեղ շատ տեղեր կա, որ հնարավոր չի, ասենք ինքը հնարավորություն չունի այդ տեխնիկան, որ միանգամից մտնի այդ մաքրման աշխատանքներն անի, բնական է ձեռքով պետք է անեին, իհարկե ես կմտածեի, որ նաև մեր բնակիչները պետք է աջակցեին իրենց հարազատներին, ես միշտ տեսնում եմ արտասահմանում, երբ որ ջրհեղեղ է, մեկը մյուսին ցույց են տալիս, որ այդ նույն բնակիչները աջակցում են այս հարևանը մյուսին, ես կհորդորեի նաև, որ ավելի շատ մենք պետք է փորձենք մեկս մյուսից աջակցենք, ամեն ինչ չի, որ պետք է պետությունը անի կամ ասենք գիտեք ֆինանսական միջոցներ են դրա համար անհրաժեշտ, ես մտածում եմ, որ ցանկացած աղետ մենք միասին իրար հետ դրանք դիմակայենք, եղել են իմ կողմից հանձնարարականներ մեր ենթակառույցներից, որպեսզի նրանք գնան աջակցեն, օգնեն այդ բնակելի տներից, նկուղներից ջուրը հանելու, իսկ այն աշխատանքները, որոնք լուրջ տեխնիկայի խնդիր ունեն, այդ իհարկե արդեն շինարարի հետ մենք պայմանավորվածություն ունենք, այդ աշխատանքները կկատարվեն։